մեր Սուրբ Աստծո անունը փառավորվի, քուրեր եղբայրներ ջան, ուրախ ենք, որ ձեր մեջ ենք, ձեր մեջ բարեկամներ չունեմ, բայց դուք բոլորս իմ քուր եղբայրներն եք, Փառք Աստծո, որոնց հետ ոչ թե 100 տարի եմ ապրելու, այլ հավիտենություն, թող մեր Տեր Հիսուսի անունը փառավորվի։ Լավ է կարևոր եկել եք Տիրոջ տուն, բարի է, ուրախ եք, որ եկել եք Տիրոջ տուն։ Թող փառավորվի Տիրոջ անունը։ Տեսնենք Դավիթը ոնց էր ուզում գալ Տիրոջ առաջ։ Լավ է կարևոր եկել եք, բայց ձեր սրտերը մի հատ քննեք, տեսեք արդյոք ծառավով եք եկել Աստծո առաջ։ Առավոտ որ արթնացել ես, ինչ մտքով ես եկել, ասել ես Տեր, երբ եմ գնալու հասնեմ, տեղ ու քեզ հանդիպեմ, թե հերթական պաշտամունքի օրա, տրտունջով, ուշացած, այս օրը անցկացնենք։ Թող Տերը փառավորվի, նայենք Դավիթը ոնց էր գալի Տիրոջ առաջ։ 63 Սաղմոսն եմ կարդում առաջի խոսքից։ Ով Աստված, դուն ես իմ Աստվածս, ես արտում քեզ կփնտրեմ, հոգիս ծարավի է քեզի, ու մարմինս քեզ կփափագի, չոր ու ծարավ տեղը, ուր ջուր չկա։ Ուզում եմ 42 Սաղմոսն էլ կարդամ։ Ինչպես եղջերուն ջրի վտակներին կփափագի, այնպես էլ իմ անձը քեզ կփափագի, ով Աստված, հոգիս ծարավի Աստծո, կենդանի Աստծո, երբ պիտի գամ ու երևամ Աստծո առջև, թող փառավորվի Տիրոջ անունը։ Եթե ես փափագով ես եկել Տիրոջ առաջ, Տերը քո ծարավ ու չոր հոգին ջրելու է այսօր, թող փառավորվի մեր Տիրոջ անունը։ Նայում ենք Դավիթի կյանքը, հարուստ, թագավոր մարդ, ամեն բան ուներ, ծառաներ, կանայք, հարստություն, բայց ինքը ասում է ամեն առավոտ ես քեզ եմ փափագում, չոր ու ծառավ տեղը։ Արդյոք Դավիթը ջուր չուներ տունը խմելու։ Ես որ նայում եմ, այսօր չկա մի մարդ, որ ծառավ է ու հացի խնդիր ունի հանապազորի Աստծո ժողովուրդ, բայց այո, այսօր մարդիկ կարիք ունեն Աստծո խոսքի և կենդանի հացի, որ Աստծո խոսքն է, ես կենդանի ջրերին։ Այսօր աշխարհի մարդկանց հետ խոսում ես, հոգիները չոր ու ծառավ է։ Ուզում եմ կարդամ ձեզ Երեմիա մարգարեության, քուրեր եղբայրներ, երկրորդ գլուխ 12 խոսքից, ով երկինք ասոր վրա զարմացեք ու ապշեցեք ու խիստ սոսկացեք կսետերը, վասնզի իմ ժողովուրդը երկու չարություն գործեց, զիս կյանքի ջրի աղբյուրները թողեցին ու իրենց գուբեր փորեցին, ծակոտ գուբեր, որոնք չեն կրնա ջուր պահել։ Քուրեր եղբայրներ, Դավիթը ոնց ասեց Սաղմոսի մեջ, ասում է չոր ու ծառավ տեղը, այս աշխարհում ջուր չկա, հանգարց ման չգաք, ջրի աղբյուրը մեր Տեր Հիսուս Քրիստոսն է, թող փառավորվի իր անունը։ Հիմա ասում է Տերը, նայեք ու զարմացեք ու սոսկացեք, իմ ժողովուրդը երկու չարություն գործեց, ծակոտ գուբեր։ Նայում ես այսօր աշխարհի մարդը, այդ օրը թվում է թե երջանիկա, ուրախա, գուբա փորե, այդ ջրից խմում է, առավոտ արթնանում տենում է այդ ջրի մեջ, գուբի մեջ ջուր չկա, նորից ընկնում է փնտրտուքի հետևից, գուբը դատարկ է, ջուր չկա խմելու, նորից մտածի, նոր գուբ փորես, որ նորից հաջորդ օրը դատարկ է լինելու։ Բայց Աստված մեզ ինչ առաջարկում, արդյոք մի գուբ ջուրը առաջարկեմ, արդյոք 5 տոննա ջուրը առաջարկեմ, 10 տոննա, ես ուզում եմ կարդամ, տեսնենք մեր Տերը ինչ առաջարկեմ, աշխարհը մի փոքր գուբի մեջ ջուրը առաջարկում, որը ժամանակա, որը հաջորդ օրը չկա։ Ես ուզում եմ ձեր համար և իմ համար կարդամ Հովանու ավետարան 7-րդ գլուխ 37 խոսքից, տոնին վերջի օրը Հիսուսը կայնել էր ու կաղաղակեր կսեր, եթե մեկը ծարավ է, թող ինձի գա ու խմե, ան որ ինձի հավատա, ինչպես գիրքը կսե, անոր փորեն կենդանի ջրի գետեր պիտի բխեն, թող փառավորվի մեր Տիրոջ անունը։ Ասում է ան որ ինձ հավատում ա, նրա ներսից կենդանի գետեր պիտի բխեն։ Եվ եթե քո ներսը գետ եղավ, դու կարաս չորելես քուրես եղբայրս,
Եթե քո ներսից գետա բխում, կարաս դու չոր լինես։ Ոչ, այո, ոչ։ Ուզում եմ կարդամ հաջորդ խոսքը, մի քիչ արագ եմ ուզում անցնեմ, իմ միտքս կարճ ասեմ, ժամանակը կարճ է։ Երբ որ հիշում ենք, Հիսուսը հանդիպեց ջրհորի մոտ սամարացի կնոջը, եւ այս կնոջը ինչ առաջարկեց, չեմ ուզում ամբողջ գլուխը կարդամ, գիտեմ որ կարդացել եք, ուզում եմ կարդամ 4-րդ գլուխ 13 խոսքից։ Պատասխան տվեց Հիսուսը Սավանոր. Ամեն ով որ այս ջրեն խմե, նորեն պիտի ծառավի։ Բայց ով որ խմե այն ջուրեն, որ ես պիտի տամ, հավիտյանս պիտի չծառավի։ Այն ջուրը, ես որ պիտի տամ, պիտի ըլլա անոր ներսդին ջրի աղբյուրը, որ հավիտենական կյանքի համար կբխե։ Կին հասավ, Տեր, տուր ինձ այն ջրից։ Եկեք մենք էլ ասենք, Տեր, այսօր ծարավ ենք եկեք ու առաջ, այդ ջրերի կարիք ունենք, մենք էլ ունենք այդ կարիքը, Տեր, տուր մեզի։ Եվ Հիսուսը ինչ բերեց օրինակ սամարացի կնոջը, ասեց, հինգ ունեցել ես, 6-րդն է կոնը չի, ապացուցեց, որ այդ ծակոտ գուբերից դու օգտվում ես, մեկից, երկուսից, երեքից, 4-ից, դրանք չեն կարողանում քո հոգին կշտացնել, ես քեզ ջուր եմ առաջարկում, որ այդ գետը կհոսի քո մեջ հավիտենական կյանքի համար։ Եվ ես քինը զարմացավ, ասեց, կարելի է նման բան, միթե կարելի է, որ մի ջուր խմեմ, որ ես երբեք չծառավեմ։ Իր համար զարմանք էր, որովհետև 6 հատ ծակոտ գուբեր էր փորեմ, եւ որի մեջ ոչ մեկի մեջ էլ ջուր չէր պահը։ Եվ քուրը եղբայրներ ինչ արեց այս կինը, երբ որ ջուրը Հիսուսի առաջարկած ընդունեց ու գնաց վկայեց, հիշում եք, գնաց վկայեց, այդ կնոջը մինչև այդ ոչ մեկ չէր լսում, բայց տեսան այս կնոջ մեջ մի փոփոխություն է եղել, եւ հավատացին իրան եկան Հիսուսին փնտրելու, չէ՞, ժողովուրդ ջան։ Եթե այսօր մեր մեջ կյանքի գետը հոսեց, այսօր աշխարհի ժողովուրդ է, ներսները չորա, ինչի հարց է տալ, ինչի վրա ես ուրախ, ձեզ եղել է, որ հարց տան, ինչի վրա եք ուրախ, ասում եմ, ես Տեր ունեմ, Փրկիչ ունեմ, եւ հավիտենական կյանք ունեմ, եւ պատրաստվում եմ այդ հավիտենությունը իր հետ անցկացնեմ, թող փառավորվի մեր Տիրոջ անունը։ Եթե մեր մեջ գետը հոսեց, մեր մեջ 4 տեղ կարա լինի, չի կարա լինի, մեր մեջ ծաղկած անապատա լինելու, եւ այդ պտուղները երևալու են Սուրբ Հոգու, եւ այդ մարդիկ տեսնելու են այդ պտուղները, եւ ուրախանալու են, երբեմն բարեր պետ չի խոսալ ասուց, մարդիկ տեսնում են մեր վարքը, տեսնում են մեր վիճակը, եւ ասում են, ո՞նց է, որ քո մոտ սենց ամեն ինչ լավ է, մենք ամեն ինչ ունենք, բայց քո նման ուրախ չենք, ամեն ինչի հասել ենք, բայց ուրախ չենք, բայց չգիտեն, որ իրանց հոգին ծառավ է, այդ ժամանակ առաջարկում ենք Հիսուս կյանքի ջուրը։ Եվ ստե Հիսուսը հետաքրքիր խոսքեր ասում, ասում այն գետը, որ ձեր մեջից հոսի, ինչի համար է հոսելու, հավիտենական կյանքի համար։ Եթե քո ներսը հոսեց այդ գետը, հոսելու է հավիտենական կյանքի համար։ Եվ հիշեցրես Տերը մի անգամ Ղազարոսի պատմությունը ինձ, Ղազարոսի հարուստի պատմությունը կարճ ասեմ, գիտեք, երբ որ հարուստը ամեն օր, ասում եմ, փառավորապես խնջույք էր անում, ես մտածում եմ, ամեն օր փառավորապես խնջույք դու կարաք մասնակցեք, ես չեմ կարա, հոգնում ես մարդ, բայց ես մարդը ամեն օր իր հոգու ծառավ այդ խնջույքներով, իրան փառավորելով ուզում էր լցնել այդ խնջույքներով իր հոգու ծառավը, բայց այտենց էլ ծառավ մեռավ, ասո ժողովուրդ, որտեղ է երևում, երբ որ ինքը դժողքում էր, տեսավ Աբրահամի գոքում նստած հարուստը Ղազարոսը, եւ տեսավ ընդեղ ջուր, ոնց ծառավ եղել էր երկրի վրա, այտենց էլ ծառավ մնաց դժողքում, ասեմ ձեզ իմանաք, դժողքում ջուր չկա, որովհետև կյանքի աղբյուրը ընդեջի, կյանքի աղբյուրը մեր Տեր Հիսուս Քրիստոսը իր փառքի մեջ հոր հետ երկնքում է, եւ երբ որ տեսավ այս ջրի աղբյուրը, արդեն ուշ էր, ասեց Աբրահամին, ասա թո մատը թաթախի այդ ջրից, բերի իմ շրթունքներից քսի, ասեց, չէ, մեր մեջ անդունդ կա, ուզեցավ ասել, այս ջուրը կար քո կողքներ, ոնց էլ Ղազարոսը օգտվում էր այդ ջրերից, բայց դու մերժեցիր քո կյանքում, ծակոտ գուբեր փորեցիր, եւ այդ ծակոտ գուբերը ոնց ծառավ եղար, հիմա էլ եկար ծառավ անցկացնելու ես քո հավիտենությունը։ Աստծո ժողովուրդ, վերջացնելով իմ միտքս, ուզում եմ ասել,
կյանքի գետը ստեղա։ Մեր Տեր Հիսուս Քրիստոսը կյանքի գետնա։ Եվ այսօր հուզումա հոսի ամեն չորացած, ամեն ծառաված սրտի մոտ։ Հիմա դու կասես, եղբայր, իմ ներսը այնքան է չորացե, այնքան ժամանակա տիրոջը չեմ զգում, բայց ուզում եմ հատուկ քո համար մի համարեք արթամ եւ գանք աղոթքի, որ այդ գետերը հոսեն այս վայրում, այդ գետերը հոսեն մեր մեջ եւ մեր մեջ կյանք բերեն, թող փառավորվի տիրոջ անունը։ Իմ եւ ձեզ համար ուզում եմ կարդամ Հոբի գրքից, քուրեր եղբայրներ, տեսնենք ինչ ա գրած, չորացած սրտերի համար եմ ուզում կարդամ։ Հոբի գիրք 14-րդ գլուխ 7-րդ խոսքից եմ ուզում կարդամ։ Վասնզի, եթե ծառը կտրվի, դեռ հույս կա, ու վերստին ծլի, ու ճյուղերը պակաս չլան, թեև անոր արմատը երկրի մեջ ծերացած լավ, ու անոր կոճղը հողի մեջ մեռած, անիկա ջրի հոտից պիտի ծաղկի, ու նոր տնկված ծառի մը պես ճյուղեր պիտի արձակի, թող փառավորվի տիրոջ անունը։ Գրածը ջրի հոտից նորից ծաղկելու է ու ճյուղերը արձակելու։ Այսօր կենթանի ջուրը, որը Քրիստոս ստեղա, քուրեր եղբայրներ, հիմա որ աղոթքի գանք, հավատքով մոտիկացեք, ասա Տեր, քեզ չեմ զգում, քեզ չեմ վայելում։ Մի հատ էլ օրինակ բերեմ, երեկ չէ առաջ օրը, երբ որ մի աղջկա ավետարան քարոզեցի, ավետարան նվիրեցի, ասեց ինձ պետք չի, ես եկեղեցում երգում եմ, խորի մեջ երգում եմ, էլի։ Ասի լավ ես անում, ասեց երկար տարիներ է երգում եմ, ասի լավ ես անում, բայց մի հատ հարց, արդյոք Հիսուսին ճանաչում ես և իրան վայելել ես։ Ասեց զարմանալի բան ասեցի, չգիտեմ դա ինչա։ Ասի քուրս, քիչ ա որ դու խորում երգում ես երկար տարիներ, պետքա ում որ երգում ես, ում որ փառաբանում ես, պետքա իրան ճանաչես, հանդիպած կաս, ասես չէ, ասի այսօր գնա տունը, ասա չգիտեմ այդ տղեն ճիշտ էր ասում, սխալ էր ասում, բայց ես այսօր քո հետ ուզում եմ հանդիպեմ։ Ասեց երբևէ տենց աղոթ չեմ արել, բայց այսօր վանից կանեմ, թող փառավորվի տիրոջ անունը, քուրեր եղբայրներ, գանք տիրոջ առաջ։